Մենք իմացանք, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի առաջարկով եւ Ալիևի համաձայնությամբ հոկտեմբերի 19-ից 20-ի միջակայքում եղել է առաջարկ թույլ տալ, որ Շուշի վերադառնան փախստականները, որոնք մեծամասամբ ադրբեջանցիներ են, եւ նաեւ ուզում եմ հիշեցնել, որ Շուշին լղինի մաս է։ Երբ որ հայկական կողմը տեսել է, որ դրությունը ռազմաճակատում ծանր է, փաստացի համաձայնվել է 7 շրջանների վերադարձին, բայց Ալիևը դրան գումարել է նաև Շուշին։ Դա է եղել պատմությունը։ Հայկական կողմը քննարկելով այդ հարցը մտածել է, որ անընդունելի է Շուշին հանձնելը։ Փաստացի դա նշանակում է Շուշիի հանձնում, որովհետև եթե Շուշի վերադառնում են փախստականները, որոնք մեծ ամասամբ ադրբեջանցիներ են, 80%, դա նշանակում է հանձնել Շուշին։ Եվ որոշել է շարունակել պայքարը, ինչի մասին նաև ասաց Ռուսաստանի Դաշնության նախագահը, մտածելով, որ կունենանք ռազմական հաջողություն, կունենանք բեկում, որովհետև Շուշին, գիտեք, բերդաքաղաք է, եւ մտածել են նաև ռազմական ղեկավարությունը եւ քաղաքական ղեկավարությունը, որ այդ հատվածում մենք կարողանանք ունենալ ռազմական հաջողություն։ Դա տեղի չի ունեցել։ Եվ այս հայտարարությունը հնարավոր է դարձել ընդունել միայն հենց Շուշիի անկման կետում, որովհետև այդ պահից սկսած այլևս պարզ էր, որ հնարավոր չի լինելու ունենալ ռազմական հաջողություն, եւ այդ իրավիճակում յուրաքանչյուր հաջորդ զոհ չէր լուծելու ոչ մի ռազմական խնդիր։ Եվ միայն այդ պայմաններում հնարավոր է եղավ այդ հայտարարության ստորագրումը։ Հիմա եթե այն ժամանակ հոկտեմբերի 19-ին 20-ին Հայաստանը եւ Արցախը համաձայնվեր, որ Շուշի վերադառնային փախստականներ, ադրբեջանցի, այսօր մեզ մեղադրելու են Շուշին հանձնելու մեջ։ Հիմա էլ են մեղադրում, բայց Շուշին գրավեցին, ոչ թե հանձնեցինք։